ունեմ, քո բլոկնոտներից ունեմ, քո Արամի կանյակ ունեմ, հետո քո վիդեոկասետ ունեմ։ Տենանք մեր ախպերը ինչ կասի։ Բեր հորս արև ես եմ քեզ սիրում։ Այս փուլում տղան հաղթեց, որովհետև կարգին տղեկի խոսքերի վրա ես կասկածելու չունեմ։ Արամը ջան, ախպերս իմ կողմից SMS ա գրվում, նա չի պատասխանեցվում, հա, քո կողմից, հա, անգեր։ SMS ես գրել։ Հա, անգեր գրել եմ։ Լուրջ։ Հա։ Մի վայրկյան։ Ո՞րն ա։ Արամե, ես քեզ սիրում եմ։ Չէ, դա չի։ Չէ։ Չէ։ Արամե, դու մռութ ես։ Չէ, չէ, դա չի։ Չէ, ուղղակի շատ ա գալի։ Արամե, հերդ բույնի քեզ ա ման գալի։ Չէ։ Չէ, դա չի, չէ։ Ձեր հաշիվը կազմում է 420 դրամ։ Չէ, էս չի։ Հեռացիր մեր էստրադայից, չաղո։ Չէ, սխալ ա եկե, սխալ ա եկե։ Սխալ չի եկե, չաղո, հեռացիր։ Դու ինձ քո համար ասա, համարով նայեմ։ Համարս, բայց ես իմ մարդու չտաս էլ ինգերես։ Ասա նայեմ, մեջը որ կա, եթե։ 618, 1806։ Հա, հեսա, գտա։ С неба на землю упали два ангела. Со мной всё в порядке, ты как? Էդի ես եմ գրել։ Ոչ, էդի ես եմ գրել։ Էդի ես եմ գրել, աղջիկ։ Յա, էդի ես եմ գրել, իմ գրածն ա։ Սմեմ ես եմ գրել։ Չէ, ես եմ գրել։ Սմեմ ես եմ գրել։ Չէ, ես եմ գրել։ Սմեմ դոլյա, սմեմ ես եմ գրել։ Լավ, լավ, մի վիճեք իմ համար, ուղղակի կերեք իրար։ Լավ։ Հարցեր ուրիշ ունեք ինձ։